35 lira. Hadi yine bineceğim. Fotoya çekeceğim. Öyle mi? Դինա բելան մենք ASCII 26-ի հոկտեմբերի անցած տարվա շատ հոյակապ հրաշալի օր ունեցանք ձեր դպրոցում այնքան մեծ տպավորություններով որ միջև հիմա շատ մեծ ասենց էմոցիոնալ դիսկ տվեց բոլորիս որ հիշում ենք մենք շատ անչափ շնորհակալ ենք եւ գրել ենք որ շնորհ մենք պատվոգիր ենք պատրաստել եւ գրել ենք շնորհում է Երևանի Դավիթ Սարգսյանի անվան Tip 100 դպրոցի ուսուցիչներին եւ աշակերտներին դպրոցի անվանակոչության միջոցառումը հրաշալի կազմակերպելու եւ մեծ շուքով իրականացնելու համար շատ շնորհակալություն ձեզ։ Եվ մի փոքրիկ բան եմ ունենք ես։ Հավատքը կազմել մեր անձնական։ Մեր Դավթյան գնում բացում դասի։ Հա, արդեն որոշի արդյունք։ Շատ համառ չկլի, շատ շնորհակալ։ Ո՞նցա։ Մեր տանդակը։ Շատ սիրուն է, ինե Ատակյանը, շատ լավ օֆը։ Շնորհակալ եմ։ Բայց մի ուրիշ բան եմ ունենք։ Հա, մենք մի բան եմ ասեմ, որ բան կան, գրքա։ Երախտապարտ եմ ձեզ, ձեր արած գործի համար։ Դուք տվեցիք այն շարժը, էլի, Դավիթի համար։ Այս շարժը, հետո միացավ Էրնեստը, Արմինեն եւ այսպես միացավ ուժերով եկաք հասցրեցիք այս բանին, որ այս հրաշալի դպրոցը կոչվում է Դավիթ Սարգսյանի անունով։ Ուզում եմ Արմինեն Հələ տեսեք ինչ գեղեցիկ է դրում։ Այս ֆունկցիոնալ է, ֆունկցիոնալ։ Շնորհակալ եմ։ Շնորհում եմ Երևանի Դավիթ Սարգսյանի անվանի 100 դրոցի անվանակոչության գործում մնացած մեծ ավանդի եւ Դավիթի հայրենասիրության դրոշը բարձր պահանջում։ Սոֆիան դիգիները մեր նախաձեռնության կողմից մեր գրքերը ձեզ։ Անես հաստատ է, թե ինձ լավ ոչ ոք չի տարածի։ Միանշանակ։ Միանշանակ։ Գիտեք, ես Դավիթի գրքերը ես վերջում եկս ինչ թարցնեմ, արել եմ։ Ես վերջում գրադարաններ էի տանում Արցախի գրադարաններ եւ ունեի տանը երկու կոմպլեկտ գրքեր, այդ գրքերն էլ երկու դպրոցի տարել եմ։ Այնպես որ թերևիզը նվիրված, բայց ես նվիրված եմ։ Քոինակներ վերցուս ու ծանոթ։ Ես ծանոթ առանց ու նկարել ձեզ։ Շնորհակալություն։